ավարտվեց չկայացած արտահերտ նիստը, որը բոյկոտվեց քաղաքական մեծամասնության կողմից, նրանք չմասնակցեցին, անհրաժեշտ քվորում չեղավ և դրա համար նիստը ըստ էության տապալվեց, ասեմ ձեզ, որ Քարյակի քաղաքական ուժերը, այդվում նաև ոչ իշխանական մյուս ուժը, օրինակ երկիրը, վճռական են տրամադրված, մենք շատ վճռական ենք տրամադրված շարունակելու այս խնդրի լուծումը և ձեզ համար լուծումներ իսկապես գտնել, անպայման երկել գտնել։ Մենք չենք բացառում, որ վաղվանից մենք կշարունակենք նույն ստորագրի ավակը, վաղը նույնպես 18:30 արտահերտ նիստ հրավիրելու։ Կան նաև այլ լուծումներ, դրա համար մենք պետք է ուրեմն առավոտյան անպայման Քարյակի ուժերով նիստ հրավիրենք, նախնական իհարկե մենք քննարկել ենք ինչ լուծումներ կարող են գտնել, բայց իհարկե շատ բան կախված է, ինչպես եւ դուք այսպես պայքարում եք ձեր շահերի համար եւ մեր բոլորի շահերի համար, որ այդ պայքարը անպայման շարունակվի, եւ այսօր ըստ էության ես նորից եմ կրկնում, նիստը տապալվել է։ Հիմա մենք փորձելու ենք զանգվածային լրատվամիջոցներով մեր պատգամավորների մեծ մասը, ովքեր մի փոքր իսկ հնարավորություններ տարբեր ԶԼՄ-ներով հանդես գալ, որպեսզի մենք կարողանանք ակտիվացնել այս գործընթացը, եւ վաղը առավոտյան, երբ որ մենք քննարկենք Քարյակի քաղաքական ուժերի ներկայացուցիչներով, անպայման ձեզ կտեղեկացնենք։ Նորից եմ ասում, ամենահավանական տարբերակներից մեկը այն է, որ վաղը մենք շարունակենք այդ նույն ստորագրի ավակը, եւ այդպես միգուցե ամեն օր, որպեսզի ամեն օր 18:30 այդ ուրեմն արտահերտ նիստը հրավիրենք։ Չեմ բացառում, որ ասեցի կլինեն նաև այլ ուժեր։ Նույն կետը երկու անգամ մտնելու իմաստը։ Ուրեմն մենք իհարկե ներողություն ես ասեմ, մենք գտնում ենք իհարկե, որ քաղաքական բոլոր ուժերը, ես այսօր եւ իմ մյուս գործընկերները հանդես եկան հայտարարությամբ, որ քաղաքական ուժերը պետք է մի կողմ դնեն այս խնդրի քաղաքականացումը, սա տնտեսական, սոցիալական հարց է, մենք պետք է քաղաքական բոլոր ուժերին կարողանանք համախմբենք, որպեսզի մեր հազարավոր հայրենակիցների ձեր խնդիրները, մեր բոլորի խնդիրները ճիշտ լուծումներ տալով, ճիշտ մոտեցումներ որտեգրելով կատարենք։ Էլ եմ կրկնում, մենք քաղաքական դիվիդենդներ չենք հետապնդում, սա կոնկրետ տնտեսական սոցիալական հարց է։ Ուրեմն այդ հարցերը պետք է ուղղեք իրաց, ես ասեցի այն, ինչ որ մենք ծրագրավորում ենք։ Հիմա խոսքս փոխանցեմ Քարյակի մեր մյուս գործընկերներին, Արամ Մանուկյան։ Արամ Մանուկյան, ըստ էության իշխանություն մի դերակիրը չի փոխել։ Սիրելի ժողովուրդ, դուք չեք կարկացնում, մենք համբերատար սպասում ենք գոնե ես, որ դուք հասկանաք, որ սա տնտեսության համար պայքար չէ, որ սա տնտեսական խնդիր չէ, սա մաքուր վերջում հասնելու եք սրան, որ սա քաղաքական է։ Այս մարդիկ չեն ուզում դուք աշխատեք, այս մարդիկ չեն ուզում դուք այստեղ ապրեք, այս մարդիկ ուզում են, որ դուք լքեք և ձեր գործատեղի, և ձեր դասգահը, և ձեր կրպակու գնաք այս երկրից, իրանք չեն թաքցնում։ Ես հարց տվեցի Գալուս Սահակյանին, սա ձեր քաղաքական որոշումն է, թե ոչ, չպատասխանեց։ Երկրորդ հարցը տվեցի, դուք քաղաքական որոշում կայացրել եք բոյկոտելու այսօրվա նիստը, պատասխան չեղավ։ Երեք գոնե համարձակություն ունեին հայտարարելու, որ իրենք բոյկոտում են այս հարցը, քանի որ կառավարությունը, երեքվա հարցի մասն է խոսքը, քանի որ կառավարությունը ունի մոտեցում իրենց օրենսդրական նախաձեռնության վերաբերյալ և կառավարությունը առաջարկով հանդես կգա։ Այսօր հանրապետական կուսակցությունը որևէ պատասխան չուներ, Գալուս Սահակյանը որևէ պատասխան չուներ այս հարցի վերաբերյալ։ Իրենք էլ բոլորը շատ լավ հասկանում են, որ ձեր պահանջը արդար է, որ այս օրենքի կիրառումը վնասում է փոքր ձեռնարկատերերին, որ սա վնասում է փոքր բիզնեսին, շատ լավ հասկանում են, ուղղակի իրենք որոշում կայացնելու իրավունք չունեն, քանի որ Բաղրամյան 26-ը թույլ չի տվել, Սերժ Սարգսյանի հրահանգին են սպասում, հանրապետականը իրավունք չունի ինքնուրույն որոշում կայացնելու։ Սա ես ընդամենը ներկայացնում ձեզ իրականությունը, առավոտյան էլ ասեցի, մեր հույսեր ես առավոտյան ասեցի, մեծ հույսեր մի կապեք, քաղաքական ուժերը 40 հոգով և բացականերով մենք լիքը բացականեր ունենք, ձեր կողքին կանգնած են,
ինչ օրենքի նախագիծ ասեք, ինչպես ասեք, մենք համաձայն ենք ձեզ հետ, քանի որ իսկապես սա քաղաքական չէ, սա արդար պահանջ է ձեր կողմից, սա Հայաստանի բիզնեսի շահերի ձեռնող պահանջ է, մենք այդ առումով համահունչ չենք ձեզ հետ, լրիվ համաձայն ենք ձեզ հետ, բայց մեր խնդիրը եւ ձեր խնդիրը մեր մեջ չէ, ուրիշտեղ է։ Մենք պահանջելու ենք, մենք շարունակելու ենք, Միքայելը ասեց, միայն ձեր աջակցությամբ, բայց նաև հիշեք, վերջում մեկ է, հասնելու եք, որ այս խնդրի լուծումը քաղաքական է, վերջում բոլորդ կգա հոկտեմբերի 10-ի միտինգին, շնորհակալություն։